Կարևոր ենք մեր հետևորդներին եւ սկսում ենք այսօրվա մեր պարապմունքը, լավ։ Ուրեմն այսօրվա մեր պարապմունքը 6-րդ հանդիպումն է, այսինքն 6-րդ դասն է մենք այսօր անցնելու, սակայն մենք միշտ գիտենք օրենքը, որ մի նախքան հաջորդ դասը անցնելը մենք պետք է կրկնենք նախորդ դասը։ 5-րդ դասում մենք անցել ենք ի՞նչ։ Դոնոտան, ճիշտ է։ Դոնոտա սորի բանալիում գրվում է ներքևի օժանդակը, իսկ բասի բանալիում վերևի օժանդակը։ Դա առաջի օկտավի դոնոտայի մասին է։ Մի հատ ցույց տուր ստեղնաշարի վրա դոնոտան առաջի օկտավի, այո, եւ մենք արդեն գիտենք, եթե բասի բանալի է, դա վերևի օժանդակը ցիվերը այ գրվում, իսկ եթե սորի բանալի է, ներքևի օժանդակը ցիվերը։ Նա ես քեզ նաև տվել եմ հանձնարարություն, որ դու նվագես տատիկի ժամացույցը, ճիշտ։ Ու եք քարը։ Խնդրեմ մի հատ նվագի, տեսնեմ դու ինչպես ես տոտանը պարապել։ Ես մի հատ ձախ։ Որպեսի։ Ինչպես դու do
դորը խոշանդան կծի վրա և ռեն կծիքների հին հնգատծի տապն է գրում ռենոտան։ Կնիշես, միացի մնստում է, հետո հապոր ռապը կգրես, ռենոտան հնգատծի տապ կգրես և դորոտան խոշանդան գիծ։ Ապա մի հատ տեսնեք, կարող ես, հենց տեղում տեսնեք, մի հատ ռենոտան հնգատծի տապ կգրի, հոտ է կար հնգատծի, սա է, չէ հնգատծի, հնգատծի տակ, այստեղ միա պրելց է կարը։ Ահ, նոտ վերջում գծիք նեզ դինելույը, այո, այնպես պետք է գրես, որ առաջի գծին չէ, այլ իմա շատ ուղես, իմա շատ շատ ճիշտնան նրավեցիր, հա։ Մի հատ խնդրել, մի հատ դոնը կար, հետո ռենը կարի տեսեմ, հատրեմ, դոնը կար, կոժանդակի գրիտ, նոր նոտան նկարի, այդվ կոմոտոր կստացի, ճիշտ, և իմա ռենը կարի, ռեն տեսնեմ, որ դեպ կրնը տնս, դրեպով կիրեն, հնգալոցի, այդ, դե հիմա մենք այդ երկու նոտաներով ստեղծագործություն ենք նվագելու։ Է ստեղծագործությունը կոչվում է արձագանք։ Դու արձագանք հրսել ես ընդհանրապես։ Ինչ է արձագանք։ Որ դու ինչ-որ չէ ինչ-որ բան ես ասում, հեռու ինքը է դա կրկնվում։ Կրկնվում է հեռու, չէ։ Գնալով ցավտանք, շատ ճիշտ, ուրեմը մենք այսօր դրա մասին ենք խոսում, երբ որ մենք նրագնել իչոր մի բան բարձը, դա կոչվում է ֆորտը, մենք հիմա է ֆորտը կանենք, իսկ երբ որ մենք կանած ենք նվագում, դա կոչվում է պիանո, պիանո նշանակում է կանած արձագանքի նման, դա, օրինակ, այս ստեղծագործությունը մենք տեսնում ենք դո, ռե և դո նոտաները, ճիշտ է, ձախ ձեռքն է սկսում, առաջի օկտավի դո, տես դո, հետո հոգի ռե, հիմակով և նորից դո, ու երկարը տեսնում ես սպիտակ, հետո արձագանքի նման, աջ ձեռքը պետք է պատասխանի, նորից դո, ռե, դո, պատասխանի, արձագանքի նման, դո նախան ապրս, եվ աս մեկ ահանք սկիզվը մի հատ ուղաց, տես են կարող աս, դեկը դո, ռե, դո, մի հատ ուղաց, դո, ռե, դո, հիմա նայք, արձագակ պետք է ամի աջ ձերք, այսինքը կամաց, բայց տես ինչ է գրված նոտանել մեջ, դու աս պետք է Եվ այս ենց սենց գծիքներով, գծիքներով գերված ես ուտեղ, այդ դա ինչ է նշանալ, ու ես կեզ պետք է ասել, որ դա նշան է, այդ նշանը ուտ հիշում ես, որ նշանակում էր օկտավա, օկտավա նշանակում է ուտ, հիշում ես ուտերով նոտա, այսինքն դա նշանակում է, եթե մենք դա նշանակում է, որ պետք է այս ինչ-որ գրված է գրատակ, նվագել մեկ օգտավ վերև, այսինքն դու գիտես դոր է դո, բայց պետք է մեկ օգտավ վերև նվագես դա, այս աստեղ, սա աստեղ, բաց է, ուրեմա նորից ձախ ձեղքը մի ռոպ է, այս հիշում ես, որ ասեց պետք է դո,
Forte, așa, forte din ce bață zanice? Ceață, șapa, e solmen tesin și care vor da să o rețin, bați renot aici. Mengi să o rețin forte, ascat să o rețină. Vor pe tine va gheri bață, te sfătare că bați mult amenici. Așa, acum e bață, dai nu te va gheri. Am gheri în fel. Ai o amere? E va gheri? Ia, păi. Nu? Pi. Pi. Da? Piam. Forte, piano. Forte, piano. Da? Forte, nu începe așa înapoi? Parte. Piano? Parte. E tu nu uiți forte? Forte, piano. Nu uiți piano. E pe stași, nu uiți ați zaga cândva cu mec. Do. Do. Thank you.
Միատրեք, չէ՞ անում։ Ոն կոյմոն, բա ոչ չէ։ Հենց այդպես չենք լավագում, այնքան են լավում, շատ լավ ստացին։ Ահա դաշնամուրը բացի նրանից, որ կարող ես կարդալ, պետք է նաև պետք է շատ լավ ստացվի։ Այնքան պետք է նվագեք, որ շատ լավ ստացվի, լավ։ Հա, ամենասկզբից եք նվագում։ Պատրաստվում եք երկու ձև։ Ճիշտ հաշվում եք եւ չենք վարձում։ Խնդրեմ, սկսում եք։ Երկու, երկու, չորս։ Երկու, երկու, չորս։ Ձախ։ Եվ կգնաս, լավ։